Ես հիշում եմ տարիներ առաջ ճամբարում էինք լորի ճամբար 1999 թվական։ Պատանի հասակում այդքան էլ խելոք չեմ եղել, այդքան էլ ճիշտ չեմ ապրել Աստծո առջև, թե միշտ սուրգիր կարդացել եմ, միշտ եկեղեցի մասնակցել եմ, բայց մեղքեր ունեի։ Մեղքի նաև արմատները կար իմ կյանքում։ Կարող շատ բաները ես չգործեի, բայց սիրում էի մեղքի, իմ սրտում կար։ Միգուցե առիթ չէր տրվել, դրա համար չէի արել մեղքերը, բայց շատ մեղքեր էլ անում էի։ Օրինակի համար սուտ խոսալ, հայհոյություն, ծխել, ցանկություններ, կռիվներ եւ այլն, այսինքն շատ մեղքեր, որոնք որ սովորական հայ տարիքի տղան կարող է անել, այդ ամենի մեջ կա։ Եթե ավելի շատ մեղքերի մեջ չկայի, շատ բաներում, որտեվ չէր տրվել, այդ հնարավորությունը չէր եղել։ Ես հավատում եմ, որ այսպես, հա, եթե մեծանայի այդպես, նաև շատ այլ մեղքերի մեջ էլ ես կհայտնվեի, բայց փառք Աստծո։ 16 տարեկան, 16-17 տարեկան այդ ժամանակահատվածն էր եւ աղոթքի ժամանակ ես ծնվել եմ հոգեոր ընտանիքում, մեծացել եմ հոգեոր ընտանիքում, գիտեմ ինչ է աղոթք եւ այն, բայց այդ ժամանակ Աստված այցելեց ինձ։ Գիտեք, ոչ մեկ պետք չի ասել, որ Աստված ներկա է այդտեղ։ Ոչ մեկ պետք չի ասել, որ Աստված սիրում է քեզ կամ զզվում է մեղքից, ոչ մեկ պետք չէր ասել, արդեն Աստված այցելեց ու դու ամեն ինչ հասկացար։ Ես հիշում եմ, որ սկսեցի արտասվել, դե աշխարհի մեջ 16 տարեկան, 16-17-ին մոտ էի արդեն լացել, արտասվել, էտի, ոնց ասեմ, ամոթ էր, այն ժամանակ ասում էինք պալոշ չի, այդպես, անմիջապես ինձ դուրս գցեցի դալիճից, երկրորդ հարկում էր, ոնց որ այստեղ լինի, բալկոնչիկ կար այդպես, ինձ դուրս գցեցի այդ հատվածում եւ սկսեցի այսպես լաց լինել, ուզում ցածր այսպես, որ ոչ մեկ չլսի, բայց հոնգուր լաց եմ լինում ու խոստովանում եմ ասում իմ մեղքերը, որ Տեր, ես մեղավոր եմ քո առջև, Տեր, ներիր ինձ, Տեր, ես կան ժամանակ լսել եմ քո խոսքը, հայրս, մայրս քեզ են ծառայում, բայց ես մեղքերի մեջ եմ ապրում, Տեր, ներիր, խոստանում եմ, որ այսուհետև իմ կյանքը այլ կլինի։ Գիտեք, ինձ չէի տրամադրել, որ այդպես պետք է լինի, ոչ էլ այդ օրը քարոզում էին ապաշխարության մասին, լրիվ ուրիշ պատգամ էր, լրիվ ուրիշ քարոզ էր, բայց աղոթքի ժամանակ Աստված այցելեց ինձ։ Այդ դա մենք կոչում ենք այցելություն, երբ որ մարդը զգում է Աստծո ներկայությունը, երբ որ ինքը տեսնում է Աստծո, հոգևոր իր հոգևոր աչքերը տեսնում են, բացվում է ինքը զգում է, որ Աստված տեղ է, ներկայ է, խոսում է իր հետ։ Եվ դա եղավ այն իմ վերադարձի հիմքը, որ ես վերադարձա դեպի Քրիստոսը։ Ու դրանից հետո ամբողջությամբ ես սկսեցի ընծայվել Աստծուն, քայլ առ քայլ կտրվեցի աշխարհից, քայլ առ քայլ բոլոր կապերը կտրեցի աշխարհից, ընկերներ, որ կային, նորից շարունակեցին մնալ ինձ ընկերներ, բայց կային մարդիկ էլ, որոնց հետ շփվում էի, էլ ինձ հաճելի չէր շփվել այդ մարդկանց հետ, որտեղ զգում էի, որ իրենց հայհոյով են շփվում, ծխել, խմելն է, աղջիկներն է, իրենց միտքը, ինչ-որ մեկին գցելն է, փող աշխատելն է, այդ կերպով, մի խոսքով, անհաճելի էր արդեն ինձ։ Եվ ես այլևս չէի կարում այդ մարդկանց հետ շփվել, բայց ովքեր որ ընկերներ էին, շարունակեցինք շփվել, հաղորդակցվել, որտեվ իմ ընկերները մանկուց ընկերները նորից իրենք էլ են հավատքի մեջ եղել կամ հավատքի մեջ էին, այսինքն ընդհանուր բաներ ունեինք, որ տեսակետները նույնն էր, բայց ամեն դեպքում ովքեր որ աշխարհի մեջ էին, արդեն մենք ինչքան մեծացանք, այնքան իրարից բաժանվեցին, որտեվ կյանքերը տարբեր էր մեր։ Եվ ես սկսեցի արդեն ծառայել Աստծուն ու մինչև այսօր ծառայում եմ Աստծուն և փառք եմ տալիս, որ Աստված փրկեց ինձ, ներեց ինձ։ Մտքեր էր գալիս այդ ժամանակ, ասում էի, ես ճշմարտությունը գիտեմ, փոքր հասակից հոգևոր ընտանիքի մեջ եմ եղել, ես մերժում եմ Աստծուն, Աստված կարող է ինձ չների էլ, չընդունի, որովհետև ես գիտեմ ճշմարտությունը, բայց չեմ ապրում այդ ճշմարտության մեջ։ Եվ տարիներ շարունակ ես ապրել եմ մեղքի մեջ, և միգուցե Աստված ինձ չընդունի։ Բայց գիտեք, հենց այդ այցելության օրը, հենց այդ ժամանակ ինձ պետք չէր ոչինչ ասել, ես զգում էի ու տեսնում էի, որ Աստված ինձ գրկել է, Աստված ինձ ընդունում է ու սիրում է ինձ։ Սա այդ ապրումները, այն ապրումներն է, որ ասում են խոսքերն ավելնորդ է, no comment, ոչինչ կարիք չկա մեկնաբանելու, ամեն բան պարզ է, որտև քո և Աստծո համար ամեն բան պարզ է։
Ինչու սա պատմեցի իմ կյանքից, անկեղծ չէի պլանավորել, բայց հենց բարձրացա բեմ, ուղղակի զգացի, որ պետք է կիսվեմ նաև իմ ապաշխարության վկայության մասին։ Ինչից ես ապաշխարեցի։ Ես զգացի, որ ես մեղավոր մարդ եմ Աստծո առջև։ Ես զգացի, որ ես կործանված եմ։ Եթե ես այսպես ապրեմ, որքան էլ ինձ շատ սիրի Աստված, միևնույն է, ես դժոխք եմ գնալու։ Որտեղ Աստված ինձ սիրում է, կյանքը տվել է ինձ համար Հիսուս Քրիստոսը, բայց միևնույն է, ինչքան էլ ինձ շատ սիրի, ես դժոխքի ճանապարհն եմ ընտրել, և ես դժոխք եմ գնալու։ Ես ապաշխարեցի կամ ես ընդունեցի Հիսուսին, վերադարձա նորից եկեղեցի, վերադարձա հոգևոր կյանք, որտեղ ես մեղավոր մարդ եմ, ես մեղավոր տեսա ինձ, Աստծո առաջ մեղավոր։ Մարդիկ կարող այնց մեղավոր համար են շատ հարցրում, բայց էականը դա չի, էականը, որ ես տեսա, որ ես Աստծո առաջ եմ մեղավոր, ինչ-ինչ բաներում ես Աստծո առաջ մեղադրելի եմ, ես դարձի եկա զուտ, որ այդ մեղքերից ազատ լինեմ, ես հասկացա, որ Աստծո խոսքն է դա պատվիրում, Աստծո խոսքը պատվիրում է, և ես պետք է կարողանամ ընդունեմ Աստծուն, որպեսի չկորչեմ, ինչպես ասեցի, և դժոխք չգնամ, այլ հավիտենական կյանք ունենամ։ Ամենակարևորը, ես զգում եմ, որ ես գիտեմ Աստծո մասին, ես ինչ-որ չափով ճանաչում եմ Աստծուն, բայց ես ոչ մի փոխհարաբերություն չունեմ Աստծո հետ։ Ես գիտեմ, որ Աստված կա, բայց նա հեռու է ինձանից։ Ես քրիստոնյա եմ, հոգևոր ընտանիքում ծնված, մեծացած, բայց միևնույն է, Աստված շատ հեռու է ինձանից։ Ես տեսնում եմ, որ իմ ապրած կյանքը ինձ հեռացրել է Աստծոց։ Ես հասկացա, որ փոխհարաբերություն չունեմ Աստծո հետ։ Եվ իմ խնդրվածները, իմ աղոթքները այդքան էլ էական չեն, որովհետև ես ամենակարևոր հարցը չեմ լուծում, Աստծո հետ հաշտություն չունեմ։ Եվ դրա համար իմ կյանք ամբողջությամբ տվեցի Աստծուն, որպեսի Աստծո հետ խաղաղություն ունենամ և նորից գտնեմ Աստծո խաղաղությունը իմ մեջ և ունենամ Աստծո հետ հաշտություն, որովհետև մեղքերը և աշխարը ամբողջությամբ հեռացրել էր ինձ Աստծուց։ Հիսուս Քրիստոսը, սիրելիներ, երբ որ եկավ աշխարհ, առաջին բանը, որ նա քարոզեց, երբ որ նա սկսեց իր գործնեությունը, առաջին բանը, որ նա քարոզեց, սա էր։ Այն ժամանակ Հիսուսը սկսեց քարոզել և ասել. «Ապաշխարեցեք, որտեւ մոտեցել է երկնքի թագավորությունը»։ Ապաշխարեցեք, որտեւ երկնքի թագավորությունը մոտեցել է։ Հունարեն մետանոյա բառն է, ապաշխարություն բառը, մետանոյա, որտեւ երկնքի թագավորությունը մոտեցել է։ Այն նշանակում է, այսպես եթե փորձենք այն, ինչ որ կերպով մեկնաբանել կամ տարբեր բառարաններով ես օգտվել եմ, փորձել եմ մեկնաբանել, սա է, որ փոփոխություն ունես քո մտքում, բայց երբ որ խոսում ենք արմատական, հա ինչ է սա նշանակում, գործնական իմաստով, սա փոփոխությունը չի միայն, այլ սա շրջադարձն է։ Այսինքն ոչ թե ինչ որ բաներ փոխես քո մտքում, քո սրտում, քո կյանքում, չէ, շրջադարձ ունես, ամբողջությամբ փոխվես, 180 աստիճանի տակ փոփոխություն, կամ երբ որ ասում ենք ապաշխարել, սա նշանակում է ամբողջական 180 աստիճան շրջադարձ ունենաս։ Դու գնում ես այս ուղությամբ, եթե փոխում ես ճանապարհդ, հա, կարող ես մի քիչ աճ գնալ այսպես, բայց չէ, ապաշխարությունը ամբողջությամբ դու գնում ես այսպես, դու ամբողջությամբ պատտվում ես եւ այլ ուղությամբ ես գնում, կամ պատտվում ես ամբողջությամբ այլ ուղությամբ ես գնում, սա է ապաշխարությունը։ Հիմնական մտքի, սրտի ամբողջությամբ փոփոխություն։ Դրա համար Հիսուսն էլ, երբ որ եկավ, ասես, չես կարող երկու տիրոջ ծառայել, կամ մեկին պետք է սիրես, մեկին ատես, չես կարող համ մամոնային ծառայես, կամ սատանային ծառայես, համ էլ Աստծուն ծառայես, չես կարող համ փողին ծառայես, համ էլ եկեղեցում ծառայես, կամ չգիտեմ, Աստծուն ծառայես, չես կարող, այսինքն եթե մեկին ծառայում ես, ուրեմն նրա ծառան ես դու։ Եվ Հիսուս այդ արեց, ասեց, նա որ մեղք է գործում, նա մեղքի ծառայ է։ Նայեք, սիրելիներ, մի քանի այսպես ուղություններով խոսում եմ, մենք քիչ-քիչ իմի կբերենք, դրա համար կխնդրեմ, որ ուշադրությամբ լսեք։ Ցերեկ է, գիտեմ, միգուցե ոմանք ճաշից հետո են եկել այստեղ, թե հաց չենք կերել։ Կերել ենք, Էրիկ ջան, հա՞։ Շատ, շատ ուտելն էլ մի բան չի, հացից հետո տոտ հա դալիճում, ժողովր ջան, կարող ա, կարիք լինի օդափոխություն միացնի, միաց չէ, են մեկ միացրել, տոտ հա, թե լավ ա, նորմալ ա։ Երբ որ մենք մեղք ենք գործում, մենք մեղքին ծառա ենք դառնում, ուզենք թե չուզենք, մենք ծառա ենք դառնում, և Աստված հենց ինքը ուզում ա, որ մենք ազատ լինենք, հենց այդ մեղքից ազատ լինենք, և հենց որ ասում է, հա, ապաշխարեցեք, սա է, ամբողջապես դու շրջադարձ ունես, ոչ թե ինչ-որ մի փոքր բաներ դու փոխես քո կյանքում, չէ, ամբողջությամբ,
որտեղ հնարավոր չի եւ նրան ծառայել եւ մյուսին ծառայել անկարելի է անհնարին է չի կարող նման բան լինել եւ դրա համար Հիսուսը եկավ եւ առաջին իր քարոզը այն սա էր ապաշխարություն ապաշխարեցեք որտեղ երկնքի թակավորությունը մտածել է եկեք մի քանի համարներ կարդանք հետո մեկ առակի շուրջ կամ մեկ պատմության շուրջ պետք է խոսենք Գործ կարակելոց 2-րդ գլուխ 38 խոսքը արդեն Հիսուս Քրիստոսի աշակերտ Պետրոսը Պետրոսն էլ նրանց ասեց Ապաշխարեցեք եւ ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար եւ Սուրբ Հոգին պարգևը կընդունեք Ապաշխարեցեք եւ որից հետո տեղի կունենա մկրտությունը ջրի մկրտությունը եւ որից հետո կամ որից հետո չասենք ընթացքում էլ դուք կստանաք Սուրբ Հոգին կամ Սուրբ Հոգու պարգևը Ինչու եմ այս ամենը ես խոսում, որտեվ կլինի շաբաթներ, որ մենք խոսենք սիրներ, երբ որ մենք չենք ապաշխարում, երբ որ մենք դարձ չենք ունենում մեր կյանքում, մենք մեզ համարում ենք քրիստոնյա, մենք մեզ համարում ենք Աստծո զավակ, մենք մեզ համարում ենք, չգիտեմ, հոգևոր մարդիկ, բայց մենք շարնակում ենք ծառայել մեղքին, շարնակում ենք ծառայել սատանային, Հիսուսը մեկ անգամ հայտարեց, ասեց, դուք ձեր հորից սատանայից եք, վիրավորվեցին իրան, գիտեք, մարդիկ վիրավորվեցին, որտեղ հերյաններ էին ասում, մենք Աբրահամի զավակներ ենք, դու ինչ ես, մեզի սատանայի զավակներ ասում, ասել, որտեղ սատանային եք ծառայում, դուք չեք կարող գործել, եւ լավ, խոսքերով կարող եմ ասել ես, կամ Հիսուսը այդ մարդկանց կարող էր ասել, դուք կարող եք ասել, որ մենք Աբրահամի զավակներն ենք, Աստծո զավակներն ենք, որտեղ հերյա ենք, բայց ձեր գործերը ցույց է տալիս, որ դուք սատանայի զավակներ եք Լավ, ինչքան էլ հայտարարես, ասես, ես Աբրահամի զավակն եմ, ես հայ եմ, հայ քրիստոնյա եմ, առաջի պետությունն է, որ ընդունել են քրիստոնեություն, մենք քրիստոնյա ենք, բայց երբ որ գործերը ցույց է տալիս, որ դու քրիստոնյայից շատ հեռու ես, հիմա ինչին հավատանք, Արսեն ջան, ինչին հավատանք, կամ ինչն է Աստծո կողմանը ընդունելի, գործերը թե խոսքերը, պարզապես, որը գործեր չունի։ Մեկ ուրիշ համար էլ եկեք կարդանք։ 2-րդ Պետրոս 3:9 Եվ Տերը չի ուշացնում իր խոստումը, ինչպես ոմանք ուշացրած են համարում, բայց երկայնամիտ է լինում մեզ վրա, որովհետև չի կամենում, որ կորչողներ լինեն, բայց որ ամենը ապաշխարեն եւ հասնեն կամ ապաշխարության հասնեն։ Անցյալ շաբաթ հիշում եք, մենք խոսեցինք վերջին օրերի մասին, աշխարհի վերջի մասին։ Աշխարհի վերջը ասում եմ, հիշում եմ, որ մարդիկ ասում են, այդ աշխարհի վերջի անունը մի տվեք, էլի, վախենում ենք։ Վախենանք, չվախենանք, աշխարհի վերջը գալու է։ Ու շատ շուտ է դա տեղ ունենալու, կամ Հիսուս Քրիստոսի գալուստը շատ շուտ է լինելու։ Աստված ասում է, չի ուշացնում իր վերադարձը։ Հիսուս Քրիստոսը չի ուշացնում իր վերադարձը։ Ինքը գալու է եւ շուտով է գալու։ Բայց ուզում է, որպեսզի շատերը փրկվեն։ Ուզում եմ, որպեսզի շատերը դարձի գան։ Պարզ ուզում եմ խոսել սիրելիներ։ Եթե Հիսուսը երեք գար, երեք վերադառնար, այստեղ մարդիկ կան, որոնք դեռ չեն ապաշխարել։ Եթե Հիսուսը երեք գար, դուք չեիք երկինք գնալու, փրկություն չեիք ունենալու։ Եթե Հիսուսը գար իմ ապաշխարությունից առաջ, որ ես 16 տարեկան ապաշխարեցի, Իմ հայրս դեռ չծնված, ես ինքը ծառայել ասում։ Իմ հայրս եկեղեցու հովիվը երկար տարիներ, այս եկեղեցու հիմնադիրն ու հովիվն ա եղել երկար տարիներ։ Իր միջոցով շատ եկեղեցիներ են հիմնվել Հայաստանում, Վրաստանում։ Հարգված, ընդունված հովիվ է եղել տարիներ շարունակ։ Միևնույնն է։ Միևնույնն է։ Ես փրկություն չեմ կարող ունենալ իմ հոր պատճառով կամ իմ հոր շնորհիվ չեմ կարող ունենալ։ Որտեղ փրկությունը ես անձամբ պետք է ունենամ դա։ Եվ դա կարող է տեղի ունենալ միայն ու միայն ապաշխարության միջոցով։ Մի հոգևորական եկել էր Հիսուսի հետ խոսում էր, Հովանու 3-րդ գլխում է գրված, եւ հոգևորականին Հիսուս ասեց, «Քեզ վերստին ծնվել է պետք»։ Ես, այսինքն հոգևորականը անգամ իրեն պետք էր ապաշխարություն ինքը ունենար։ Որտեվ ինքը հոգևորական էր առանց կարծես այդպես ապաշխարության եւ առանց Աստծուն ընդունելու։ Բայց իրեն ապաշխարություն էր պետք։ Ինչու՞, որտեվ մարդը մեղավոր է, որտեվ կորսված է,
որտեղ Աստծոց հեռացել է եւ Աստծո եւ իր մեջ ճշտամություն կա եւ այդ մարդուն պետք է ապաշխարություն։ Եթե Հիսուսը այսօր վերադառնա, ես փրկություն կունենամ թե ոչ։ Պարզ ես հայտարարում եմ ըստ Աստծո խոսքի։ Նրանք ովքեր որ չեն ապաշխարել, նրանք փրկություն չեն ունենալու։ Հիմա դու ինքդ պատասխանիր այս հարցին, դու կփրկվես թե ոչ։ Դու որ ապրում ես քո կյանքով, քո ուզածով կամ ինչպես որ ապրում ես, չգիտեմ, դու գիտես քո կյանքը։ Բայց եթե այսօր Հիսուսը վերադառնա, դու երկինք կգնաս թե ոչ։ Քո մեղքերի հարցը լուծված են թե ոչ։ Դու Աստծո զավակ ես թե Աստծո զավակ չես։ Ամեն մեկս կարող ենք պատասխանել այս հարցին անձամբ տեսնելով մեր կյանքին, մեր սրտին, մեր իրավիճակին։ Եթե Հիսուս այսօր վերադառնա, ես փրկություն կունենամ, թե ոչ։ Եկեք կարդանք Սուրբ Գրքից մեկ պատմություն եւ դրա շուրջ մի քանի րոպեներ խորհենք։ Լուկաս ավետարան 15-րդ գլուխ 11 խոսքից։ Ապա ասեց. Մարդ մեր երկու որդի ուներ, նրանցից փոքրը հորը ասեց. Հայր, քո ստացվածքը ինձ ինկնելու բաժինը տուր ինձ, նա էլ բաժնեց նրանց իր ունեցվածքը։ Շատ օրեր չանցած, փոքր որդին բոլոր բաները հավաքեց, հեռու երկիր մը գնաց եւ այնտեղ անառակությամբ ապրելով իր ունեցվածքը փչացրեց։ Բոլոր ունեցածը վերջացած էր, երբ երկրին մեջ սաստիկ սով եղավ ու ինքը չքավոր դարձավ։ Ուստի գնաց այն երկրի քաղաքացիներից մեկի մոտ մտավ, նա էլ իր ագարակը ուղարկեց նրան խոզերի արածացնելու համար։ Այնտեղ փափագում էր խոզերի կերակուրը եւ խոզերի կերած եղջյուրը իր փորը լցնել, բայց մեկը չէր տալիս նրան։ Այս անձնավորությունը ուներ ամեն բան։ Ինքը իր հոր տանը հարուստ էր, ուտելիք ուներ, ծառաներ ուներ, հայրը ուներ, եղբայրը ուներ, տունը ուներ, ամեն բան ուներ, բայց ինքը չէ, միևնույնն է, ինքը իրեն դա չի բավարարում, ինքը ուզեց առանձին ապրել, ինքը ուզեց անառակություն անի, ինքը ուզեց սեփական լինի իր ունեցվածքը, սեփական ձևով տնորինի ղեկավարի ինչպես ուզում է, ինքը ոնց խելքը կտրում է, տենց ապրի, ոնց ճիշտ է համարում, տենց ապրի, ոչ մեկ չասի, աչքի դերև ունք կա, ես ոնց ուզում եմ ախպել, տենց եմ ուզում ապրել, ինչ Երեք մեկ ինձ գրել ասում է, ինչ աստվածաշունչ ու սմայլիկներ ա դրել, այսպես յանի, ինչ հեքիաթներ եք հավատում։ Ես իմ ձևով եմ ապրում, ես ոնց կուզեմ տենց կապրեմ, այս տղեն եկավ ու հոր ասես, իմ ստացված կտուր, դա իրանը չէր, հորն էր պատկանում, եթե հայր ուզեր ուրիշին կկտակեր ժառանգությունը, բայց ասես լավ, տալիս եմ, գնա, եւ գնաց եւ ապրեց այնպես ինչպես ուզում էր, ինչպես որ Քեֆը տալիս էր, այդպես ինքը ապրում էր։ Ոնց որ ուզում էր տենց ապրում էր, Սուրգիքը այդպես ասում։ Նա վատնեց իր ունեցվածքը անառակությամբ ապրելով։ Ամբողջը վատնեց։ Ոչ խելք ուներ փաստորեն, մեղք շատ ուներ։ Շատերս մեղադրում ենք այս տղային, որը անվանում ենք անառակ որդի, մեղադրում ենք այս տղային։ Բայց շատերս հենց այդպես ենք վարվել, օրինակ ես հենց այդպես եմ վարվել։ Ես ճանաչելով Աստծո մասին լսելով, բայց ես ասում եմ, ես ապրում եմ ոնց որ ուզում եմ, ոնց որ ճիշտ եմ համարում։ Հա, հանդիմանում եմ, որ եսի սխալ եմ, մեղքա ճիշտ եւ այլն, բայց ես ուզում եմ սենց ապրեմ։ Ես իմ կյանքը այսպես եմ ուզում տնորինեմ, Տեր Աստված։ Ոնց կուզեմ, այդպես կտնորինեմ։ Իմ ուզած իմ, գիտեք, շատ դեպքերում մենք մեզի բացատրությունն են գտնում, որտեղից գտնում ենք, ճարում ենք, փիլիսոփայում ենք, կարդում ենք, լսում ենք, ինչ որ բաներ սենց մեր մեղքը արդարացնելու համար։ Դե գիտես, Երբեմն եղել է ինձի, որ առանց չափազանցնելու եմ ասում, մարդիկ իրենց մեղք արդարացնելու համար ասել են, դե մենք Հայաստանում ենք ապրում, ախպեր։ Այսինքն Հայաստանում դե ոնց կարաս հոգևոր ապրես։ Ինչ է նկատի ունես։ Դե որ աղքատ պետություն ենք, չգիտեմ, աղքատ ենք թե չէ, բայց որ դե ստությունը պետքա լինի եւ այլն եւ այլ, ասում եմ, բա Աֆրիկայում ուրեմն ոչ մեկ չպետք է փրկվի, հա։ Մեզանից աֆրիկյան շատ երկրներ կա, մեզանից ավելի աղքատ են։ Ստություն ավելի շատ է այնտեղ տիրում։ Իսկ մուսուլմանական երկրներում, որը ստությունը ջրի պես խմում են, ուրեմն նրանցից է ոչ մեկ չի փրկվելու։ Այսինքն ոնց կարա այդպես լինի։ Ամեն բան կարող ենք փորձել արդարացնել ինքներս մեզ։
եւ ասել որ ես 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 պատճառով էր։ Նայեք, այս տղան իր հոր տնից հեռու էր։ Այս տղան իր ունեցվածքը վատնել էր։ Այս տղան արդեն հասել էր այնտեղ, որ խոզերի եղջյուրն էր ուզում։ Այս բոլորը Տեր Հիսուսը պատմում է ցույց տալով, որ մարդը, որը Աստծուց իր հոր տնից հեռանում է, որը ինքը Աստված է, ուր կարող է հասնել հոգևորապես։ Ֆիզիկապես ինքը կարա հարուստ լինի, ինքը կարա, չգիտեմ, հարգված լինի միսը, բայց հոգևորապես այս մարդը ոչ մի բան է դառնում արդեն։ Ինքը հասնում է ամենաստորացման այդ աստիճանի։ Խոզերի ուտելիքն ա ուզում ուտի, այն էլ չեն տալիս իրան։ Ամենահավոր վիճակի մեջ ա ինքը հասնում։ Կորցրել է ամեն բան, ոչ մեկ իրա կողքը չեն, ամեն ինչ կորցրել է, ունեցվածքը, ընկերները, ընտանիքը, խաղաղությունը, հանգիստը, ամեն բան կորցրել է։ Մարդիկ, որոնք որ Աստծուց հեռու են, ամենաշատ հաճախակի հանդիպող իրավիճակը սա։ Շատ բաների հասնում են, բայց խաղաղություն չունեն։ Շատ բաների հասնում են, բայց միևնույն ազգում են փուճ ու դատարկ նորից էլի։ Եկեք շարունակենք կարդալ Սուրբ Գիրքը։ Փափագում էր խոզերի կերակուր ուտել, բայց չէին տալիս իրեն։ Այն ժամանակ ինքը իրեն գալով ասեց. Քանի բանվորներ կան իմ հորս տունը հացով լցված, ես այստեղ սովամահ կործանվում եմ, վեր կենամ, գնամ իմ հորս և ասեմ նրան, հայր, մեղանչեցի երկնքի դեմ ու քո առաջ, արժանի չեմ քո որդին ասվելու, ինձ քո վարձկանների մեկի պես արա, ու ելավ իր հորը գնաց, մինչդեռ ինքը շատ հեռու էր, հայրը տեսավ նրան ու գութը շարժվեցավ և վազելով նրան պարանոցի վրա ընկավ ու համբուրեց նրան։ Որդին էլ ասեց նրան, հայր, մեղանչել եմ, երկնքի դեմ քո առաջ և այլևս արժան չեմ քո որդին ասվելու, բայց հայրը ասեց իր ծառաներին. Հանեցեք առաջի պատմությանը ու հագցրեք նրան, և մատանին դրեք նրա ձեռքը և կոշիկները նրա ոտքերը, և պարարտ զվարակը բերեք, մորթեցեք, ուտենք և ուրախ լինենք, որովհետև այսին որդին մեռած էր ու ողջնցավ, կորսված էր ու գտնվեցավ։ Սկսեցին ուրախություն անել։ Ինչու եմ այսօրվա պատգամի վերնագիրը դրել շախ և մատ։ Այս մարդը անարակ որդին։ Ես ներողություն եմ խնդրում, մի քիչ իմ բառապաշարներից դուրս բառեր եմ այսօր օգտագործելու, ինչ որ քիչ առաջ մի քանիս արեցի։ Ինքը լավ թիքյա էր սատանայի համար։ Սատանան բռնել էր այս մարդուն, ուրախանում էր, ասում էր, ու գլուխը գովում էր, ես վստակ կարող եմ ասել, Սատանան գլուխը գովում էր, ասում էր, նայեք, ինչից ինչ դարձրեցի, ով էր ու հիմա ով դարձավ, շատ քիչ ամենաց է, կգա շուտով ինձ մոտ, կիմանա, որ իրա հորտունը մնալը ճիշտ էր, բայց այլևս իրան ոչինչ չի փրկի, շուտով կգա իմ մոտ, քիչ ամենաց է իրան, սովամահ լինելով կամ այդ տղու գլուխը ուտելով որևէ մեկի միջոցով, շուտով կգա ինձ մոտ։ Բռնել էր Սատանան այս մարդուն։ Ինչ որ կերպով բռնել է Սատանան մարդկանց։ Ով որ մեղք է գործում, նա մեղքի ծառա է դառնում։ Ինչքան էլ չես ուզում անել, միևնույնն է, դու ծառա ես արդեն դարձել։ Ես հաճախակի ասում եմ ծխելու պահը, որտեղ ես ծխել եմ, գիտեմ, խոտը, հասարակ խոտը, այդ նույն խոտը ես տրորում ու անցնում եմ, օրվա ընթացքում 1000 հատ այդպիսի խոտ տրորում անցնում, բայց այդ թութունը, որ ես տրորում անցնում եմ, ինքը ինձ թելադրում էր, որ ծխելու ժամը եկել է։ Թուկումուրը ես ուտում էի, ամաչում էի, նեղվում էի, ասում էի, իմ հերս հովիվա, բեմի վրա կանգնած քարոզումա, ես ուտում եմ պատերի տակ ծխում եմ։ Հանկարծ որ հոգևորներից է տեսնում էին, ասում էին, նոդարես ինչ երեխա է մեծացրել կամ դաստիարակ, իմ հորս անվան հետ է երբեմն անգամ խաղում էսպես, հա։ Չէի կարում, այդ խոտը չէի կարում, ես կառավարեի, այդ խոտն էր ինձ կառավարում։ Նախանձը, հպարտությունը, դու գիտես, որ պետք չի, Ես իրավիճակում պետ չի, ասենք ենթադրենք, վարորդներ էստեղ կան, չէ՞ Տղերք ջան, չնայած քույրիկներն են։ Սիգնալ տվեց մեկը հետևիցդ։ Մեջիցդ ինչ որս այդ բանը բարձան, յա։ Էսով սիգնալ տվեց։ Մի հատ էլ դու ես սիգնալ տալի։ Ենի մի քիչ երկար, բիբիպ, արդեն մի ուրիշ բան է, ասենք պարզ դու հասկանում ես, այդ բանին հասկանում ես, ախպեր, պետ չի էլի։
Ասենք թե մեկը, չգիտեմ, խմած է, մեկը, չգիտեմ, ես իմ ով է, չես իրա խելքը իրա խելքին դնում։ Չէ։ Ասենք հասարակ, ասենք այդ մարդ օրինակի համար, իսկի քեզ էլ սիգնալ չէր տալի, կողքից մեկին տեսել էր, բարև էր տալիս, դու քեզ վերագրեցիր։ Բայց քանի որ արդեն այսպես սկսել եք սիգնալներով խոսալ, էլ հետ չեք կանգնում։ Ինչքան անհեթեթ տենց վիճաբանություններ ա եղել, ինչքան տենց անհեթեթ խնդիրներ ա եղել, արդեն ոչ թե սիգնալի հարցն ա ազդանշան, ներողություն սիգնալ չի ազդանշան, արդեն այլ հարց ա առաջանում։ Մի բարեկամ ունենք, խելացի տղա էր ինքը, ունևոր էր, բիզնես լավ ուներ, բավականին խելացի տղա, բիզնեսներ ուներ, փող ուներ, տներ ուներ եւ այլն, բայց ասեց ախպեր, ես ուզեմ ուրիշ երկրում ապրեմ, վերջի, ինչքան փորձեցի ես իրեն համոզել տարբեր կերպով, չէ, ասում է օրինակ ասեմ քեզին, հիմա օրինակի համար ասում է կանգնած ենք, այս նույն օրինակ ինքը ասեց, ասում է հետևից մեկը ազդանշան ա տալիս, տալիս ա, մեկ էլ երեխեն ասում է, պապ, մենք այդ սիգնալիս չունենք, որ դու էլ տաս, ասում է, բալես, ունենք, բայց իրանը բիբիպ ա, մերը բիբիպ ա, մարդը խելացի ա, հասկանում, ասենք, ինքը իր վրա ա վերագրում, որ ուրիշ մարդ վատ չզգա, ինքն էլ կարող տղա էր, բայց զուտ այդքանը հասկանում, ասում, ասենք, լավ, եթե ես էսպես, հա, ու այդ վիճաբանություն եւ այլն, բայց հպարտություն մեջից, հա, կարողանում է, նախանձը, դու չես ուզում նախանձես, լավ, որ նախանձեցիր, ինչ, վախը, ասենք, դու զգում ես, տենում ես, թիկնեղ, արապած, լավ, տղամարդ ասենք, կյանքում հասած ինչ-որ բաների, վերջը, ունի, իրա կյանքը կազմակերպել է ինքը ճիշտ ձևով, լավ ձևով, բռնել է վախը այս մարդուն, ինչ-որ բաներից վախենում է, ինչից ես վախենում, եղբայր, չգիտեմ, չգիտեմ, բայց վախը եկե մեջս, գիշերը զարթնում, ասենք, ինձ թվում ա, ոչ-որ մեկ ինձ խեղտում ա, վախենում եմ, բռնել ա, չարը բռնել ա, նայում ես ունեցված ունեցող մարդ, շնորքին, ընտանիքիս, լավ, ասում ա, կներեք, այս բարերը, որ ես օգտագործում եմ, շշի մեջ ա մտել, ախպեր, քեզ սազական չի, թող է ծխմելը, քո, քոնը չի էդ, էլի, դու էդ տղեն չես, դու էդ մարդը չես, չեմ կարում, ախպեր, չի ստացվում, ու տենց լիքը բաներ, որ ամեն բան գալիս է սատանայից, և սատանան բռնում է մարդում, ու գերի ա դարձում, այս տղան, որի ուներ ունեցվածքը, նա ուզեց ազատ ապրի, բայց փոխարենը կորցրեց ամեն բան, և ինքը դարձավ հենց գերի, որտև ամեն ինչ կորցրեց, ամեն ինչ վատնեց, փչացրեց, որտև մարդը չի կարա, մարդուն ստեղծել է Աստված, մարդը չի կարա, ինք է այնպես ապրի, որ ճիշտ ապրի, անհնարին է, անհնարին է, եթե այդպես լիներ, սիրելի քույրեր եղբայրներ, ես ու դու կլինեինք աշխարհի ամենասուրբ ու ամենաճիշտ ազգ ու ամենաճիշտ մարդիկ, որտեղ հայ ենք, ամենահին քրիստոնյա ժողովուրդն ենք, ու եթե այդպես լիներ, ես ու դու ամենաճիշտը կապրենք, բայց չի լինի այդպես, անհնարին ա, այս մարդուն, որ ստեղծել է, այս մարմինը, որ ստեղծել է, Աստված ա ստեղծել, ինքը ունի կանոններ, հստակ դրվածքներ ունի, եթե ես չեմ հետևում այս կանոններին, չեմ կարա ես ճիշտ ապրեմ, իսկ այս կանոններին ես կարա միայն ու միայն հետևեմ, միայն ու միայն ես կարող եմ սկսել հետևել Աստծուն, ոչ թե քրիստոնյա կոչվեմ, ոչ թե եկեղեցի գնամ, ոչ թե չգիտեմ ինչ որ, այլ միայն ու միայն ես կսկսեմ հետևել Աստծուն ապաշխարության միջոցով և ապաշխարությունից հետո։ Շատերը չեն ուզում դարձի գալ, ուզում են խաղեր խաղան Աստծո հետ։ Գնանք եկեղեցի, եղբայրը մեզ համար աղոտ քանի կամ էլ գնանք առաքելական եկեղեցի, մոմ վառենք, քահանայի հետ խոսենք, մեղքերներս խոստովանենք, տղերքն է դուրսը սպասում են, տեղ պետք է հայտանք իրար հետ, մեղ գործելու, բայց կարևորը չերես եկեղեցի գնանք, նա որ չի ապաշխարում, դարձի չի գալի իր հին կյանքից, իր ապրած կյանքից նա դարձի չի գալի, միևնույն ա, ոչ մի կերպով այդ մարդը չի կարող փրկություն ունենալ, այս անարակ որդին ասեց, ինքը իրան եկավ, ով եմ ես ու ով եմ դարձել, ինչ ունեի ու այսօր ինչ ունեմ, ինքը հասկացավ, որ կորցրել է ամեն բան, ինքը հասկացավ, եթե այսպես շարնակվի,
այլևս ինքը կորցնելու է իր կյանքն էլ, այս ինչ որ կա, ամեն մի շունչ մնացել է իր մարմինից, դա էլ է կորցնելու։ Ինքը իրան եկավ, ինքը հասկացավ ինչ է կորցրել, ինքը հասկացավ ուր է հասել, ինքը հասկացավ ինքը իրեն եկավ։ Առաջի քայլը ապաշխարության, մարդը հասկանում է, որ ինքը մեղավոր մարդ է, մարդը հասկանում է, որ ինքը Աստծո շատ հեռու է, մարդը հասկանում է, որ ամոթի խաթր եկեղեցի չի գնացել, ինչ որ մեկին հաճեցնելու խաթր կամ եւ այլ սուտ ամեն բան դատարկ է, հասկացավ, որ ինքը ունայն ու դատարկ է այսօր կանգնած, ոչ մի բան չունի, Աստծո առաջ կանգնած է մերկ ու ոչինչ չունի, ոչ մի բան չունի, որ բերի Աստծո առաջ, ասի Տեր Աստված, ես ինչ բանով ուրախացնեմ քո սիրտը կամ հաճելի լինեմ քեզ, դատարկ է ամբողջությամբ, ոչինչ չի ներկայացնում ինքը Աստծո առաջ, դատարկ է ամբողջությամբ։ Ինքը իրան եկավ այս անարակ որդին, հասկացավ, որ կորցրել է, ինքը հասկացավ, որ Սատանան կրում է իրան, ինքը ինքն է մատ լինում, այն որ ուզում է լավ ու ճիշտ ապրել, չէ, կորցրեց ամեն բան, որոշում կայացրեց, վեր գնամ, գնամ հորստումը։ Շատերս որոշում ենք կայացնում, հասկանալով, որ մեղավոր մարդիկ ենք, որոշում ենք կայացնում գնալ դեպի Աստված, Աստծուն գնում ենք տարբեր միջոցներով, գալիս ենք եկեղեցի, հանդիպում ենք մեր հոգևոր ընկերներին, սկսում ենք Սուրբ Գիրք կարդալ, հիմա Փարքաս ու ինտերնետում շատ կան քարոզներ, սկսում ենք քարոզներ դիտել, տարբեր ճանապարներով, հա, մի ինչ որ մի ուղի վերցնում ենք եւ սկսում ենք գնալ դեպի Աստված, որոշում ենք կայացնում։ Ապաշխարությունը, մարդը հասկանում է, որ մեղավոր է Աստծո առջ, որոշում է կայացնում փոխել իր կյանքը, որոշում է կայացնում այլևս ապրել Աստծո խոսքով, Աստծո խոսքի համապատասխան, եւ երրորդ քայլը վեր կացավ եւ ուղղությունը վերցրեց դեպի իր հոր տունը գնալու։ Տարիներ շարունակ ես ու դու կարող ինչ-որ որոշումներ կայացրած լինենք, բայց այդ որոշումները երբեք իրականություն չդառնան։ Հորդորում եմ քեզ, եթե որոշումներ ես կայացրել, այսօր իրականություն դարձրու դա։ Այսօր ասասայա օրը, փրկության օրը այսօրա, վաղը չէ, վաղը չէ, այսօրա փրկության օրը։ Ես մեկ անգամ էլ եմ ասել մեր ժողովների ժամանակ, այդպիսի մի երիտասարդի ես ճանաչում եմ, որը շատ հեղինակավոր էր հանցագործ կյանքում, ինքը չհասցրեց ապաշխարի, կամ գոնե տեսանելիորեն ինքը չհասցրեց ապաշխարի, ինքը մանկուց էս եկեղեցում մասնակցելա, հաճախելա, իր ընտանիքը մասնակցում էր եկեղեցի, բայց այդ գողական աշխարը իրան տարավ, ավելի ինքը սկսեց այդ կյանքով ապրել, աշխարում ասում են կանցավիկ տղա էր այսպես, հա, հրավիրում են Ռուսաստան գող կնքելու այդ աստիճանի, բայց շատ պատահական, մի հատ մեկը, որ ընդհանրապես այդ աշխարում, այդ կյանքում իրենից ոչինչ չեն ներկայացնում, ուղղակի սպանեց իրեն, կյանքին վերջ դրեց, վիճաբանություն եւ վիճաբանության ընթացքում սպանություն տեղ ունեցավ։ Ես չգիտեմ այդ տղան հիմա հասցրեց ապաշխարել, թե ոչ, ես չգիտեմ, բայց գիտեմ մինչև այդ իր ապրած կյանքը վաղվան պետք չի թողնել։ Եթե այսօր դու որոշել ես, որ պետք է ապաշխարես, որոշել ես, որ կյանքդ պետք է փոխես, որոշել ես, որ ինչ որ բանից պետք է հետ կանգնես, վաղը չի այդ օրը, այսօր է այդ օրը։ Եթե վաղը լիներ, վաղը Աստված կխոսեր քո հետ, վաղը այդ տեսանյութի ինտերնետում ի հայտ կգար, վաղը դու կգլներ ես եկեղեցում ես, վաղը ընկերոջդ կհանդիպեի, բայց եթե այսօր այդ ամեն ինչը տեղ ունեցի, ուրեմն այսօր է օրը, վաղը չի։ Նա գնաց իր հոր մոտ եւ ասում է, հեռվից հայրը տեսավ, գութը շարժվեց, վազեց, գրկեց, եւ այս որդին խոստովանեց, ասեց, հայր, մեղք եմ գործել քո առջև, ներիր ինձ։ Չորրորդ քայլ ապաշխարության սա է, որ մարդը, երբ որ վերադառնում է Աստծո մոտ, ինչպես ասեցի, վերադառնալ կարող լինի եկեղեցու միջոցով, Սուրբ Գիրք կարդալու միջոցով եւ այլն, վերադառնում է Աստծո մոտ, նա խոստովանում է իր մեղքերը, նա որ ուզում է ապաշխարել, սրանք քայլերն են ապաշխարության, խոստովանում է, խոստովանում է, ես քո առաջ մեղավոր եմ, հայր, ես քո առաջ մեղավոր եմ։ Քիչ առաջ որ իմ վկայությունն էր պատմում 16 տարեկան հասակում, գիտեք, ասեցի էլ, որ ես հասկացա, ստեղել ուրիշ խոսքեր պետք չեն, Աստված ամեն բան գիտի, ամեն բանից տեղյակ է, խոսքերն ավելնորդ են այստեղ։ Երբ որ մարդը հանդիպում է ունենում Աստծո հետ, հասկանում է, որ ուրիշ խոսքեր պետք չի ասել, Աստված գիտի ամեն բան, ամեն բանից տեղյակ է, եւ չես կարա ասես, Տեր Աստված, այն օրը, որ այսպես կամ որ ես կյանքով ես ապրել եմ, երկիրն ա մեղավոր, կինս ա մեղավոր, ամուսինս ա մեղավոր, ընկերս ա մեղավոր, ծնողս ա վերջապես մեղավոր, դու հասկանում ես, որ չէ, դու ես մեղավոր։
Աստծո ներկայությունը ամբողջությամբ երբ որ աիցելում է մեզ մեր մեղքը բարձանում է ու մենք զգում ենք գիտակցում ենք որ մենք Աստծո առաջ մեղավոր ենք նա այս տղան խոստովանեց իր մեղքը հոր առաջ նայեք ինչ աստիճան ասեց ես արժան չեմ քո որդին լինելու հայր մսխել եմ ամեն բան այդ մարդը որը ինքը ապաշխարում է կամ ապաշխարության քայլ է գցում ինքը հասկանում է որ ինքը արժան չի Աստծո որդին լինել ինքը արժան չի Աստծո որդին լինել Եթե այս մարդը չի հասկացել, սա չէ, ինքը ասում է, ես գիտես ինչեր եմ արել, գիտես որ ասենք ես ինքը չի կարա ապաշխարի։ Այդ մարդը չի կարա ապաշխարի, որտեղ ինքը չի գիտակցում, որ ինքը Աստծո առաջ մեղավոր է։ Ինքը չի գիտակցում, որ ինքը սխալներ ունի, Աստծո առաջ սխալներ ունի։ Հա կարող է 1000 հոգու լավություն ես արել, փորձել ես ճիշտ կյանքով ապրել, մրճուն էլ չտորորել, լավ է, բայց ապաշխարությունը Աստծո առաջ է։ Աստծո առաջ դու եթե չես զգում որ դու Աստծո առաջ մեղավոր ես ու ինչ որ բանից պետքա դարձի գաս ու ապաշխարես ուրեմն տեղի չի ունեն այդ ապաշխարությունը չի կար այդ ապաշխարությունը ինչից ապաշխարես ինչից դարձի գաս եթե լավն ես եթե ճիշտ ես եթե արդար ես ինչից դարձի գաս իսկ հայրը լրիվ հակառակը ես արժան չեմ քո որդին լինելու հայր քո ծառաներից մեկի պես ինձ դարձրու հայրը գրկեց նրան գրկեց նրան իմ որդին մահացած էր այսօր կենթանացավ կորած էր այսօր գտնվեց հանեք առաջի պատմությանը երկրորդը չէ երրորդը չէ առաջի պատմությանը ինք իմ համար առաջինն է ինք իմ համար լավագույնն է առաջի պատմությանը հագցրեք նրան գոտին կոշիկները մատանին դրեք նրա մատը մատանին դրեք նրա մատը որ ցույց տա իմ տղեն է իմ սերունն է իմ մատանին է իմն է ինքը ինչ արեցի արե ոնց արել է ինչ արել է կապ չունի ինքը իմն է վերադարձել է ամեն ինչ վերջացավ ինքը վերադարձել է ինքը վերադարձել է խնջուկ են կազմակերպում տոնախմբություն հրավիրեք Մորթեք այդ Եզա, եկեք խորոված անենք, կամ չգիտեմ, խաշլամա անենք, տոնախմբություն պետք է լինի, որտեղ իմ որդին այսօր կենթանացավ։ Սա է ապաշխարությունը։ Սա է ճշմարիտ Աստծուն գալու ճանապարհը։ Աստված մեզ շատ կարա մեղադրի։ Շատ կարող է մեղադրել մեզ։ Բայց երբ որ մենք դարձի ենք գալիս, երբ որ մենք որոշում ենք մեր կյանքը փոխել, երբ որ մենք որոշում ենք այլևս ապրել Աստծո խոսքով, Աստված ընդունում է առանց մեղադրելու։ Հիմա ուզում եմ պատկերացնեք Սատանայի, թեկուզ տենց շատ պետք չի Սատանայից խոսանք, բայց դե հիմա իրավիճակը, հա՞։ Այս տղուն բռնել էր, դարձրել էր իրան գերի, ամեն ինչ իր կանտրոլով էր առաջ գնում, վերահսկում էր ինքը, լրիվությամբ, վերահսկում էր, ամեն ինչ, էլ նրան անարակության էր տարել, էլ իր շուրջը ստեղծել էր ընկերական շրջապատ, որը քամում էին այս տղուն, էլ, չգիտեմ, հազար ու մի բաներ էր բերում իր առաջ, այս տղան կործանվում էր, կործանված մարդ չի կարա կործանվում, բայց ինքը օրեցօր ավելի կործանվում էր, Հիմա այս տղան վերադարձավ իր հոր տուն, որ Սատանան 100%-ով գիտեր, որ այս տղան պատկանում է իրեն, թույլ տվեք այսպես ասեմ, անարակ որդին Սատանային շախ ու մատ արեց, վերջնականապես փակեց օթերը նրա ամբողջությամբ իր վրա ունեցած իշխանությամբ, գիտեք ինչու, նա վերադարձավ, իսկ հայրը ձեռքերը դրեց իր որդու վրա, Ու երբ որ հայրը ընդունեց նրան, չարը Սատանան այլևս ոչինչ չի կարողանի, որտեղ այդ երիտասարդը իր հոր տանն է։ Իսկ եթե չարը Սատանան ուզենա որևէ բան անել այս տղային, առաջինը պետքա հորը դիմի, հոր միջոցով, որտեղ հոր իշխանության մեջ է։ Հոր իշխանության մեջ է այդ տղան, հոր տանն է բնակվում։
Երբ որ ես ու դու ապաշխարել ենք, դարձի ենք եկել մեր կյանքից եւ ընդունել ենք մեր մեղք եւ խոստովանել ենք Աստծո առջեւ եւ ասել ենք Տեր, ուզում ենք ապրել արդեն քո խոսքի համար, քո հետ ապրենք Տեր, փորձեցի, ինքնուրույն փորձեցի շատ, բայց չեմ կարում Տեր։ Հիմա ուզում եմ իմ ճիշտը, իմ ճշմարտությունը, իմ հասկացածը, իմ գիտությունը, իմ փորձառությունը ամեն բան դնեմ կողքի։ Չեմ կարում Տեր։ Հիմա ուզում եմ, որ դու ինձ օգնես։ Ես ուզում եմ ապրել քո խոսքով։ Աստված իշխանությունը վերցնում մեզ վրա եւ նա արտավորեցնում է ինքը իրեն, պաշտպանել մեզ, պահել մեզ եւ օրհնել մեզ։ Բայց եթե ես չեմ որոշում, որ պետք է ապաշխարեմ, ես շարունակում եմ մնալ իմ մեղքերի մեջ։ Այդ մեղքերը, որ ես ունեմ Աստծո առաջ գործած, այդ մեղքերը անհնազանդություն են ասում, այդ մեղքերը լայն դուր են բացել արդեն չարի առաջ, ու ինքը հեշտությամբ մտնում եւ ելնում է, մտնում եւ ելնում է, ոչ մի խնդիր չունի, պետք է բարկանալ, ինքը նենց կանի, որ դու բարկանաս, բարկանալուց է պետք է մեղ գործել, ինքը այնպես կանի, ու ինքը իշխանություն ունի ինձ վրա, որտեղ ես դուր եմ բացել։ Պարամբանության խմբին կխնդրեմ վերև բարձրանալ, քիչ հետո մենք պետք է աղոթենք։ Ոչ մի խնդիր չկա, ինքը արդեն իմ վրա իշխանություն ունի, ինքը իմ վրա իշխանություն ունի արդեն։ Որոշում եմ կայացրել, թողնել խմելը, շատ լավ, որոշում կայացրեցի թողնել խմելը։ Շատերի մոտ այդ որոշումը լինում է զուտ որոշում, այդպես ձևական, էլ ինչ-որ մի բան որոշենք, մենք էլ չտարբերվենք միջներից ու այդպես որոշեցինք։ Մի առիթ է լինում, տեսնում ա, որ չես գայթակղվում, ասենք, իմ համար միևնույնն ա, ուրիշ մի բան անում, մեկ ուրիշի միջոցով ասում ա, ախպեր, մեր ընկերոջ կենացն ենք խմում, լավ, էդ էլ չանց, ծնողների կենացն ենք խմում, դու կարող ա, մահացած մարդկանց չես հարգում, ինչ որ մի տեղ բռնվում ես, ինչ որ մի տեղ կրուչոկը տեղակտնում, ու դու նորից վերադառնում ես։ Լավ, ասենք թե կարողացար կամքի ուժունալ, այդ հարցով լուծվեց այդ խնդիրը, բայց ուրիշ հարցերով լիքն է, չի լուծվում, որտեղ միայն ու միայն ապաշխարությունն է, որ վերջն է դնում մեղքի իշխանությանը մեր կյանքին։ Մենք նորից շարունակում ենք, էլի, երբ որ ապաշխարում ենք, շարունակում ենք, էլի, չորս կողմը կարա լինի գայթակղություններ, բայց մենք արդեն Աստծո իշխանության մեջ ենք, մենք չգիտենք ինչպես, դուք ինձ կարաք հարցնեք, ախպե, այդ ոնց ա լինում, չգիտեմ, բայց մի բան հաստատ գիտեմ, ժամանակներ առաջ ես չէի կարում մեղքի վրա, մեղքներին վրա կարում, մեզ կարում եմ իրա վրա, ես իշխանություն ունեմ, բայց եթե Աստված որ չանի անգամ ես սայթակեմ, անմիջապես ես զգում եմ իմ կյանքի դիսկոմֆորտ, ես զգում եմ, որ ճիշտ չեմ ապրում, ես զգում եմ, վազում եմ Աստծո մոտ, խնդրում եմ ներիր ինձ Տեր, ես չեմ ուզում մեղավոր կյանքով ապրել։ Ամեն բան, ինչով որ կարաս չարը մեզ բռնի, ինքը կբռնի մեզ, կապ չունի, ինչով որ կարողացավ, ինքը կբռնի մեզ, բայց միայն թե մենք իրանը լինենք։ Իսկ երբ որ մենք ապաշխարում ենք, սիրելիներ, մենք կտրում ենք այդ բոլոր թելերը։ Ես խոսեցի առհասարակ մեղքից ապաշխարելու, աշխարհի կյանքից ապաշխարելու և հոգևոր կյանք ապրելու համար, մեկ րոպե ընդամենը, մեկ րոպե ուզենամ ձեր ուշադրություն դարձնել նաև հոգևոր մարդկանց, սիրելի քույրեր, եղբայրներ, հոգևոր, մենք հոգևոր մարդիկս էլ ամեն օր ինչ-որ բաներից ապաշխարելու կարիք ունենք։ Վերջին շրջանում ավելի շատ ու ավելի շատ ես համոզվում եմ, որ մեր բնավորության գծեր ունենք մենք, որ կներ եք էլի, բայց պետք ասեմ, որ աղբեն, զիբիլա այդ բնավորության գծերը, մենք պետքա փոխվենք դրանցից, չեմ ուզում ինչ-որ բան առանձնացնել և այլն, բայց կան բնավորության գծեր, որ մենք պետքա փոխվենք, մենք չենք կարա փոխվենք, եթե չընդունենք, որ դրանք մեզ պետք չեն ու աղբ է, ու ճիշտ չի դա։ Եթե ես չեմ ապաշխարում դրանցից, ինչքան էլ որոշեմ փոխվեմ, ես չեմ կարա փոխվեմ, որովհետև ապաշխարությունն է, որը նշանակում է դարձի գալը, ամբողջությամբ, հա, փոխվել, ապաշխարությունը կարա, ես պետք է ընդունեմ Աստծո առաջ, որ դա ճիշտ չի, դա մեղք է, դա լավը չէ։
Եթե կա որոշ հարցեր մեր կյանքում, որ զգում ենք, ներելու խնդիր ունենք, զգում ենք, չգիտեմ, բնավորության գիծ ունենք, որը իրականում ասում պետք չի, ինչ-որ կարծրատիպեր ունենք մեր մեջ, եկեք գանք Աստծո առջև եւ անկեղծ խոստովանենք. Հավատացնում եմ քեզ, շատ օրհնություններ, բարիքներ քո կյանքում չեն գալիս հենց սրա պատճառով, որ դու ինչ-որ միտեղ բռնվել ես, ու գիտակցաբար դա թողել ես քո կյանքում. Դա կարա լինի ոչ մի բան, քո մտքում ինչ-որ մեկին դատում ես, ինչի՞ տա պետք է այդ մարդուն դատես, ինչի՞ տա պետք է այդ մարդուն անընդհատ բամբասես, քո մեջը դնես ու վերցնես, ինչի՞ տա պետք, բռնելա չարը քեզ, ինչ-որ մի կերպ բռնելա, ազատ արձակվիր, ապաշխարելով, Աստծո առջև ներողություն խնդրելով, ասա Տեր, ես ուզում եմ ազատ ապրել, չեմ ուզում այլևս, ինչ-որ տեղ բռնելա ու այդպես փորձում է առաջ գնալ չարը, իմ առաջարկը քեզ սա է, այսօր Սատանայի օթերը փակիր։ Շախ ու մատարա, միանգամից։ Ապաշխարությունը միանգամից չարի բոլոր ազդեցությունները, իշխանությունը մեր վրայից կտրվում են։ Խաչի վրայի ավազակը, սա էլ ասեմ ու երգենք, Տեր օրհնի մեր փառաբանության խմբին։ Խաչի վրայի ավազակը, կարող է ոմանք ասեն, հայ, լավ է, էլի, ամբողջ կյանքում ինչ ուզեց արեց, ոնց ուզեց ապրեց, վերջի պահին զղջաց, ապաշխարեց։ Հասցրեց, ես այլ այդ ենց կանեմ, շատ լավ, գնա արա, ով ակեզ բրնել, գնա արա, յանի որ տենց չես անում, ում ես լավություն անում, ինձ, չէ, գնա, ոնց կուզես արա, վերջի պահին հիշեցի մեր եղբայրներից մեկին, որ Աբրահամ Տաշյան, ովքեր որ հիշում են, կամ ճանաչում են իրեն, Աբրահամ Տաշյան, երկիշ, քարոզիչ մեր եղբայրը, ասում է, բոլորը հելան, ասեցին, ես եղել եմ, չգիտեմ, նախքին հանցագործ ապաշխարել եմ, ես չգիտեմ, ես ինչ բիզնեսներով, խալտուրաներով, բիզնեսների համ մեզ փողի աշխատում եմ, ապաշխարել եմ, թողել եմ, ես չգիտեմ, ես ինչ մարդն եմ, ասում է, ես ինձ վատ զգացի, ասի, Տեր Աստված, ես ինչ-որ ես վատ բաներ չեմ արել ապաշխարել, էլի խելոք հոգևոր ընտանիքում ծնվել, մեծացել եմ, հիմա ես ինչ ասեմ, ասում է, Սուրբ Հոգին խոսեց այդ պահին, ասում է, վեր կացած ասեցի, ես ասում եմ, մանկուց հոգևոր եմ, ծնվել եմ հոգևոր ընտանիքում, մեծացել եմ հոգևոր ընտանիքում, երբեք աշխարհ չեմ գնացել, միշտ ծառայել եմ Աստծուն, ամբողջ իմ կյանքում հավատարիմ եմ եղել Աստծուն, գիտեք ինչի, ինքը այնքան լավն է, որ ոչ մի օր ես չեմ մտածել իրանից հեռու գնամ։ Ամենալավ տարբերակներից մեկը, այսինքն իմ կյանքը կարա վատը լինի փող, բայց ինքը այնքան լավն է, որ ես հեռու չեմ գնացել։ Այսինքն մեր տարբերակում, երբ որ մարդը ասում է, ամբողջ կյանքս կապրեմ ոնց ուզում եմ, իմ հավեսով կֆրֆրամ, հետո էլ այդ որ ասում են այդտենց, մեր համար շատ խորթ ու տարօրինակ է, գիտեք ինչի, որտեղ մեր համար կյանքը էս է, այսինքն դու ինձ ուզում ես համոզես, որ ես մեղքով ապրեմ, սատանային գերի լինեմ, իմ ուզածով ապրեմ, ոնց կուզեմ, դա լավը, իմ համար երբեք դա լավը չի, նույն ինչպես այդ Աբրահամ եղբորը, Խաչի վրայի ավազակը վերջի պահին, պատկերացնում եք, չարի, սատանայի ուրախությունը, երկու ավազակ, իրանց կյանքը իրաց ձեռքերի մեջ էր, խաչի վրա գանված են, ժամեր հետո դժողքում են լինելու, հասել է իր նպատակին սատանան, խաչի վրա գանված, որ էլ կենթանություն չունի իր մարմնի մեջ, հանկարծ սատանային շախան և մատան, վերջի վարկյանին, վերջի ժամերին, այդ մարդը հաղթում է սատանային։ Աստծո զորությունը այնքան մեծ է, որ Հիսուս Քրիստոսը խաչապայտի վրա գանված, արունակամ լինելուց անգամ ի վիճակ էր փրկելու ավազակին, որքան առավել այսօր ինձ ու քեզ, սիրելիս։ Եկեք խաղեր չխաղանք Աստծո հետ։ Նորից ներողություն եմ խնդրում, որ եսպես եմ դիմում կամ եսպես եմ քարոզում այսօր, եկեք խաղեր չխաղանք Աստծո հետ։ Եթե ապաշխարել ու դարձի գալ ու ճիշտ հոգևոր կյանքով ապրել, ուրեմն այսօր և ամբողջական, և վճռական դնել ու փակել ամեն չար ճանապարհները, ամեն ազդեցությունները և ապրել արդեն Աստծո համար։ Խնդրեմ ոտքի կանգնենք, մի քանի րոպեներ աղոթքին տեղ տանք, Տերը թող օրհնի մեր ուղի եթեր հետևողներին, մենք ուզում ենք աղոթել, կներեք, բայց ուղի եթերը չի շարունակվի, դուք էլ տանը կարող եք աղոթել ձեզ համար, բայց աղոթքին եկեք ազատ ուղակի վայելենք Աստծուն և օրհնենք Փառքեսթուս։ Ինքներ, ողջունում եմ բոլորիդ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառավոր անունով։ Շնորհակալություն վերնատուն եկեղեցու ուղի եթերին հետևելու համար։
Միացեք մեզ ամեն կիրակի բաժանորդագրվեք այս էջին, որպեսի բաց չթողնեք ոչ մի տեսանյութ կամ ուղիղ եթեր։ Կիսվեք այս եթերներով ձեր ընկերների հետ, օգնելով մեզ շարունակել ավետարանի խոսքով հասնել մարդկանց ամբողջ աշխարհում Հիսուս Քրիստոսի համար։ Մեկ անգամ եւս շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Աստված օրհնի առատապես ձեզ, ձեր ընտանիքը եւ ձեր գործնեությունը։ Եղեք օրհնված։ Ամեն։